Pravoslav Church. Ես արի հերթին նանդվիլի կատոլիկական դուրս։ Երտադերտի գերա։ Այիմ նանդուլեքշի երտերտի սաուկետես։ Ամդենի խանի ավիսը։ Ես իշեց ստոմարդա ուշվի։ Արձ կատոլու բաշի, արձ կացո բաշի, արձ ոջախի շույլո բաշի, արձ պատրիոտիզմի, առապերշի։ Մեմ ինդակ թխովոտ։ Դա ուդեքի տամկաց գերձը։ Իզին ամտքո այրդխը, ռոմ, էրդի դղի արսևոց հոցախելուսումնեմա խալխիս խելշիա։ Ես արի արջևնեմիս դղե, ծելս ես իպնեմա բիրոլի ոգտոմբերի, հոցախելուսումնեմա խալխիս է խելշիա։ Մեմ ինդարոմ, կթովոտ, ռոմ ես խելուսումնեմա, դա ես ձ